Hello and welcome to Lights on LA. I'm your host, Louise Gill. I have the fortunate to have four wonderful, amazing dancers here with me tonight, part of the Castanet dance performance production from Armenia. And they are here only for until Friday. They're having their last performance tomorrow, Wednesday evening at Beyond the Stars at 7:30 p.m., as well as Impressions. I would absolutely urge all of us to encourage, this is our future. This is, we always say Armenia. Well, these are our young kids from Armenia, and we do need to do everything possible to make Beyond the Stars packed and to encourage them and to also say thank you for bringing such wonderful talent to Los Angeles. Tezi Pavikalus, Inchpesek. Mengshat loving, shat urachim, were Iskishev Gutsank were Chors, Kidam were Yevesunahink, Bazik Nevek, Yevasat Nevek, Yev Chorsat Amen and Anushik Neven Unimias Iskishev, Sevin Anu Neve, Yete Gavelie, Askusink, Vladimir, Georg, Ellen, Rosanna. Rosanna, Kani Daviganes, Ut. Yes, that's the mic. 14 տարեկան։ 9։ Սկսենք Սևին Հեգավավին մասին, ինչպես սկսակ, քանի Դավիգանից սկսակ, մի քիչ Սևին մասին խոսենք։ Ես ընդունվել եմ Գյումրի Վարդևանյան պարերթադրոն 2011 թվականին եւ 3 տարի է պարում եմ Վարդևանյան պարերթադրոնում, ունեմ մեծ հաջողություններ։ Շատ լավ է, և եթե մեր գեղարվեստական ղեկավարը չլիներ, մենք չենք կարող գալ այստեղ և տեսնել Ամերիկան։ Եվ անունը ինչ է? Գեղարվեստական ղեկավար Մարիան Նամամյան, խորեոգրաֆ և վարասույց Հովհաննես Վարդևանյան։ Եվ մենք շատ շնորհակալ ենք մեր, այսպես ասած, սպոնսորին, Օնիկ Մերաբյանին, որ նա աջակցել է մեզ և 35 մարդկանց բերել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ինչպես սիվեցիք Լոս Անջելեսը, ինչպես որ գիտեմ, որ Փոլով է ցեզի հավ սուպորտսեվին, որ ինչպես սիվեցիք մեր Լոս Անջելեսը, ով գուզե պատասխանե։ Ասեք։ Լոս Անջելեսը շատ գեղեցիկ քաղաք է և շատ լուսավոր քաղաք է, մենք շատ սիրեցինք Լոս Անջելեսը և մակրությամբ նույն, այսպես ասած, մարդկանց հետ շփվելով շատ լավ մարդիկ են։ Այո, շատ լավ ընդունեցին, օտանավակայանից մինչև Այսօր շատ լավ ընդունել են։ Շատ լավ։ Ուր կացիք տեսակ, հիմա ես պիտի դամ, Մևին Անուշիկին, որ մեզի ես է, ուր կացիք Լոս Անջելես, ուր վայլեցիք։ Մենք գնացինք Սանտա Մոնիկա, այնտեղ շատ լավ էր։ Գնացինք Դիսնելենդ, այնտեղ շատ լավ խաղալիքներ կային։ Ես շատ սիրեցի Լոս Անջելես քաղաքը։ How about you, Tun? Ես մնում եմ Հոլիվուդում, եղել եմ Հոլիվուդ փողոցում, այնտեղ որ գետնին աստղերը, նկարվել եմ ամեն մի աստղի հետ։ Ամեն մեկը? Այո։ Okay. Գնացել ենք շատ տեղեր, խանութներ, Շուգանե, Դիսնիլենդ։ Ահա, Դիսնիլենդ։ Մադամ Ցուսո գլիքը նկարվել ենք, ու ես հուսամ, որ սենց երեխեքով շատ լավը, ու հուսամ, որ միշտ մենք կգանք և կտեսնենք։ Իսկապես Սևին դաղանտը, իսկապես բրավո ասեմ, Սևին ելույթը անցած շաբաթ շատ լավ է։ Սեզի գմախտեմ ամենեն լավը, թուն քանի դավեկան են սկսար։ Ես սկսել եմ պարել 4 տարեկանից։ Եվ հիմա 8 ես։
Das Mac. Tun ute da vegan ev. Tun kani da vegan enes kesar? Yes, kselen ves tarikan ish parel. Եվ գսիվ ես, գումրի են ես։ Ես շատ եմ սիրել ես պարել, միշտ իմ կյանքում ես եղել է պարը։ Բրավո, եվ ասիկա կուրին եղբայվ է դե չէ։ Այո։ Մայս կսինք ծերին գոմ են, թուն լոս անջելսը սիվեցիկ, ուր կացիկ, բիսայց Դիզնիլանդ, կիտեմ ուրիշ տեղև կացիկ։ Մենք լիկը տեղերենք ման եկ է, կնացել ենք Դիսնեյ Լենդ, այնտեղ լավ խաղացել ենք, այնտեղ շատ սիուն տեղ էր, մաքուր էր, այստեղ շատ լուսավոր քաղաք է, իսկ դու եկավ Ամերիկան։ Եվ նորից գուզեք կալ։ Այո։ Եվ այսօր ծևին ելույթը լոս անջելս, ավաչին անգապ լոս անջելս էիք, ծևին ելույթը ինչպես ըսկացիք այն օրը, որ փոլովդ բավեցիք, որ դարբև ժանրը բավև, ոնց ավիք ասիկա, ընդրի իսկապես աբրեք։ Հունվարի 26-ին, երբ որ մենք ելույթ ունեցանք, մենք մեզ շատ ասած զգացինք բեմում, և ինչ, և այնպես պարեցինք, ոնց որ մեր հայրենիքում պարենք, և հանդիսատեսը շատ կո հերացավ տալիջից։ Անիկան ճիշտ։ Եվ նրանք իրենց շատ ուզելու համար ուզեցին, որ մենք երկրորդ համերգ ունենանք, և երկրորդ համերգը կկայանա փետրվարի 5-ին, այսինքն վաղը, ժամը 7-ին, և 7:30, և մյուս օրը հրաժեշտի 3 է, որ պիտի բավենք և լավ ժամանակ ունենանք։ Եվ հուսով եմ, որ մեր հանդիսատեսը անպայման ներկա կլինի համերգին և հրաժեշտի 3-ին։ Լոս Անջելես, նորեն պիտի քաք, ուրիշ քաք նև կացած եք կազմ, թե չէ։ Այո, հա։ Եվ ելույթ նև ունեցած եք, ուզեք մի քիչ անոր մասին պատմեք։ Մենք եղել ենք Վրաստանում, Թուրքիա, Անտալիա, Վրաստան, Թբիլիսի և Քոբուլետի։ Եվ այժմ Ամերիկայում ենք մենք։ Եվ ինչ ծևին նապատակը մի դավի և գուդավի վերջը ինչ է։ Գուզեք շանագել ծևին բավելու անշուշտ։ Ես որոշել եմ, որ պետք է շարունակեմ արվեստը, և հուսով եմ, որ իմ երազանքը կկատարվի։ Հապայ, եմ։ Քանի որ պարել եմ մանկուց, մանկուց սիրել եմ պարը, ինձ համար առանց պարի կյանք չկա, ես ուղղակի երբ որ մեկ օր չեմ պարում, լքված եմ զգում, ինձ չեմ կարողանում նորմալ պարել, ինձ պահել, ես շարունակելու եմ պարել մինչև այսպես ասած կյանքիս վերջ, ու առանց պար, չգիտեմ, գյանք չի գա, դու։ Եվ որ մենք գնացել ենք Քոբուլետի, Թբիլիսի կամ Վրաստան, մենք այդեղ շատ լավ ելույթ ունեցանք, շատ գոյն մեր ղեկավարվեստական ղեկավարը, պարուսույցը, և ես որոշել եմ, որ պետք է շարունակեմ իմ պարը, և ուզում եմ, որ իմ նպատակը կկատարվի։ Բրավո, և գուհուսամ, որ ելլա, և գլլա, և նորից գուկակ լոս անջելս, և պացավի կիշերմը գունենակ, շատ ավելի ջեմ ծևով, բայց մի քիչ խոսինք ծևին արվեստը, ինչպես կվցակ, և ես ունը հինք կավզեմ թե դարպև մարդիկներ, և դասարդներ։ Մարյանը Մամյանը շրջել է ամբողջ Հայաստանը և հավակել է լավագույն պարախմբերից լավագույն երեխաներին, լավագույն պարուններին, և մի խումբ դարձնալով եկել հասել ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ։
Որչապ թժվավև ձեզի համար, որ օդար, նատ օդար, պայց ուրիշ և դասատներ, ուրիշ կաղաք նևեն, միասին և անանք պացավիկ կիշեր մանեք, ոնց? Ոչ, մեզ համար տա շատ սովորական էր, մենք շուտ մդերմացանք, ընգերացանք բոլորի հետ և սկսեցինք փորձեր անել, պատրաստվել և հիմա այստեղ ենք։ Փորձերը ամեն օր եմ գավզնտեք, քանի ժամ ասավ գավզնտեք, 6 ժամ։ 6 ժամ։ Ամեն օր։ Ամեն օր։ Վաո։ Ինչ լավ։ Գուզեր պամասես։ Քիչ մահավաճասի, որ անգլերեն պարեր մկիտես։ Go ahead. Ասի մի քիչ անգլերեն կիտես, չէ? Շատ քիչ։ Շատ քիչ։ Ձևին հոստերը կիտեմ, որ ձանոտներ ունիք, մնում եք անոնց հետ և այս չորեք շապտի կիշև, նովեն գուզեմ պոլովին ասեք, ինչ գուզեք չորեք շապտի կիշև և հինք շապտի կիշև։ Խնդրում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր հավանել են մեր պարերը մեզ, թող չորեք շապտի և հինք շապտի գան դիտելու մեր Վերջին համերգները ու իմ կարծիքով ձեզ դուր կգա, որովհետև մենք պատրաստվել ենք մի տարի ամեն նոր պարապելով և հասել մեծ արդյունքների։ Մի քիչ խոսինք խումբին համար, եթե գիտեմ, որ Երջուի գա, Շադանուշիկ Երջուի, և Եվդասար տղամը, որ Եվքեց այն քիշերը, մի քիչ կուզեք անոնց մասին խոսինք։ Նրանք շատ պրոֆեսիոնալ երգիչներ են և շատ մրցանակների տապնիների, մրցանակների արժանի և Մոնիկա Մանուչարովան 2008 թվականին մասնակցել է մանկական Եվրատեսիլին, իսկ մնացածը շատ լավ բարձունքների են հասել։ Եվ հիմա Մարյանը Մամյանը նրանց լավագույն համարելով մեզ հետ ասրել է Ամերիկա։ Որչապ տարբև է Լոս Անջելեսը և Հայաստանը գամ թե Գումրին։ Ինչ է տարբևությունը, գիտեմ, որ հոսերը շատ վայլեցիք և ասավծ բզիկնև, ոնց տեսակ տարբևությունը։ Լոս Անջելեսում կամ բոլոր Ամերիկայում մաքրություն կա, իսկ Հայաստանում կամ Գյումրիում մաքրությունը չի պահպանվում։ Եվ այստեղ օրենքներն են շատ լավ, որը Հայաստանում բաբշե չկան։ Չի կա։ Դու։ Կուզենայի, որ Լոս Անջելը, Ամերիկան և Հայաստանը լինեին մեկ, կամ թե ինչպես։ Լոս Անջելես, Ամերիկայում կան հայեր, կուզենայի, որ նրանք վերադառնան Հայաստան և վայլեն և միասին ըլլանք և մեկ։ Դու Լոս Անջելեսի և Հայաստանի։ Այստեղ շատ սիրուն է, իսկ Հայաստան այդ կան էլ չեմ։ Սո Լոս Անջելեսը շատ սիրեցիք։ Այը։ Սո գմնաս Լոս Անջելես։ Չի գիտեմ, գմնա պես կիշտ ամ Հայաստան նորս կգամ։ And you, դու։ Ես չեմ կարող մնալ։ Ինչոր մայվ կաղաքը դե, սո անշուշ։ Հա, ես չէ, եմ տաս օրը դարացավ, ես արդեն կարոտ։ Ես անիկա պիտի հավցուն էի ձեզի, կարոտցած է Հայաստան։ Կարելի է, այսպես 14 օրով կալ, մնալ նուրիչ հետ կնատ, բայց մնալու համար չէ մնայիս։ Ամեն են շատը ինչ ձևին դուր է եգավ Լոս Անջելեսի։ Հարցիքներից կտեղ։
Vor masă ce zi amenin șat dur iega, vor Los Angeles iega, ce zi întunețin, ce vin e luită, mev hai cautin, e da sat neve ce zi vonț întunețin, păzic neve, chidem șat păzic neve gav, imin ahcigă sa gav, ce zi iega, bacic neve, so inșpes mev Los Angeles-i e da sat neve ce zi întunețin. Մենք չգիտենք, որ մեզ այսքան լավ են ընդունելու, շատ շնորհակալ ենք այն մարդկանցից, ովքեր մեզ հենց նրանք, ովքեր մեզ երկրպակում են, ընդունեցին լավ, և Well, գիտեմ, որ հուզված եք, այս գիշեր դուք ելույթ ունեցաք Անա Մովսեսի օֆիսը, Հայասա, որ ցեզի տվին դիպլոմներ, պատվոգրեր, որ հիշենք մեր ամբողջ կյանքում. How pretty. Մեկատ գավ տան. Certificate of Recognition to Ellen Stepanian in honor of your outstanding participations of Miracles of Castanet. Culturally unique performance in Glendale, California. All your dreams can come true if we have the encouragement to pursue them. Walt Disney, Glendale, California, United States, January 2016, by Anna Mofses and Garnik Sevani. Gagik Sevanin Hosink. Sezi shat oknes hostere, iskaves, untries pronouncen. Պարոն Կագիկը, մենք իրեն դիմում ենք Կագիկ Հոպար։ Հոպար, գնևեք, մորսա։ Կագիկ Հոպար, նա մեր ընկերն էր դարել այս 14 օրվա ընթացքում, և մենք դեռ բարձրացած, նա մեզ ինչով ասես ապահովում էր, և մինչև այսօր էլ մենք որտեղ որ մնում ենք, այդ տանը ամեն ինչով մենք ապահովված ենք, և նա մեզ շատ օգնել է տարբեր հարցերում։ Բրավո, գուզես փամասես։ Ես շատ շնորհակալ եմ Օնիկ Մերաբյանից, որ նա մեզ եկավ Հայաստան և մեզ բոլորին տեսավ, որոշեց, և հիմա Եվ հիմա մենք Ամերիկայում ենք, Երբ կմեկնեք ետ Հայաստան ուրբաթ օրը։ Ուրբաթ օրը դեր ժամը կոնկրետ չգիտենք։ Եվ անհամբեր սպասում եք ետ Հարի Եվենի կեցակ, ձեզի հարցունեն ինչպես։ Մոտանահակահնում դիմավոր են։ Եվ ամենահարցունեն ով, ինչ, ինչպես։ Ինչպես ընդունեցին ձեզի Լոս Անջելեսի անձևը և պիտի եսեք, ձևին պատմություն նևը, Դիզնիլենդի համավեսիք, որ շատ կոմեդի պամը եղավ, ինչ պատայացավ Դիզնիլենդ։ Դիզնիլենդում մեր աղջիկներից մեկը հանկարծակի անհետացավ, մենք նրան երկու ժամ ման էինք գալիս, դրա համար չհասցրեցինք ամբողջովին տեսնել Դիզնիլենդը, բայց ուրախ ենք, որ գոնե կեսը տեսանք։ Դու մամա պիտի ասեիր։ Նա։ Մամա պիտի ասեիր։ Բայց միջին հետոս։ Ես եմ մոռանալ հայրենիքս, եթե ես այստեղ 15 օր եմ մնամ, ես քիչ եմ հայրենիքս, ու ես բոլորովին չեմ մոռանալ։ Բրավո։ Ես մինչև մի կարոցեր եմ։ Անամփև գիտեմ, որ բոլորը սպասում են ձեզ, որ պատմեք, ինչ պատայացավ, ձեզի ոնց ընդունեցին, իսկապես ես շատ պիտի ուզեի, որ մեր հայքաուտը Լոս Անջելեսի մեջ լսեցիք, շատևը եթե չեն կացած, չեն դասած Գլենդալ Հայսկուլում, վերջին ժամանակն է, որ գվնակ դիտեք, it's your last opportunity, իսկապես հաշալի շոմնև, մեկ ու ես երկու ժամը ոնց անցավ եսա չէի գիտեր, ունչոր իսկապես բրավո, ձեզի բոլորից, կմաղթեմ ամենեն լավը, կմաղթեմ, որ հասնիք անդեղը, որ իսկապես պետք է, և միշտ
Աբրեք որ Հայաստանը ինչպես որ ցևն է միշտ անանք ընդունեք եւ ուր որ եթակ քիզեք որ հայեք եւ միշտ հայ բիդի մնաք Պոլովիտ նորից շատ կփապակին որ նև գալնակ մենք հաշադավենք մեվին աբակա եւ դասավտ նևը Ալլահոս կամ թե Ալլա Հայաստանեն մենք իսկապես ցույց ենք մեր Լոս Անջելեսի հայերը Քաշադավենք մեր հայ եւ դասավտ բզիկները որ եկած են հոս Լոս Անջելես եւ անանգ ջեմ ծևով չեմ գնով ասեմ բայասենք բայց նորից welcome ենք անոնցիեց որ եւ որ կան լավ ընդունենք նորից եւ լավ ժամանակ ունենանք Վաղքիշև Beyond the Stars շամը 7 գեսին 5-7 օրը impressions for Polaroid բիդի բավեք մեր ասենք on 7 որ չենք իդեր բավեն բիդի սորվեց ունեք մի քիչ մեզի Այո Ու չոր անակ մա բավեցիք թուք որ իսկավես բրավո նովեն Աշա բրավո եմ ասում որ այն քիշևը մենակ բրավո է ասում Փամը ունի գսելու Վերջին բայը կամ թե ես կսենք ես մե Ե մենք շատ շնորհակալ ենք պարոն Օնիկ Մեհրաբյանին Պարոն Օնիկ Մեհրաբյանին որ նա կազմակերպել էր համերգը մեր եւ ես շատ ցանկանամ նրան ամենալավ բաները Մեծին խոսքերդ ուր շոն բինի լմնա Ամերիկայում ճիշտ է լավ է ապրելը, բայց կցանկանամ, որ բոլոր հայերը, ետ վերադառնան Հայաստան, ոնց որ Մասիս Մինասյանի երգում կար տողեր, որոնք ասում էին, որ բոլոր սփյուռքի հայերը ետ գան Հայաստան, այդպես էլ ես եմ ձեզ ասում, ետ վերադարձեք, որովհետև մեր Հայաստանից լավ տեղ չկա։ Համեցեք։ Եվ ես նաև շնորհակալություն եմ հայտնում Տիգինեմային, որը Հայաստան եկավ։ Որը Հայաստան եկավ Մարիանա Մամյանի հետ շրջեց ամբողջ Հայաստանով, ընդրեց երեխաներին եւ հիմա այստեղ էլ նա առավոտվանից 3-ը մեզ համար վազում է։ Well, I'm Janiek, Avachin. Մենք էլ նրանից շատ շնորհակալ ենք եւ նա այսօր էլ մեր օտանավակայանից մինչև այսօր մեզ ամեն երեկո նվերներ անում։ Շատ շնորհակալ ենք Տիգին Էմայից։ Եվ կանգյանք դա Էմային, անշուշտ այսպիսի երեխաներին բերի Ամերիկա եւ ուրախացնի։ Եվ դժվար է։ You know, kids courts չէ։ Yes. Քուն։ Տունը մեկ մամի գուզաս ասես նոր։ Ես եմ շնորհակալ Տիգին Էմայից, որ նա եկավ Հայաստան մեզ ընդրեց Մարիանա Մամյայի հետ եւ նա մեզ ընդրեց, նա ընդրեց բոլոր լավ երեխաներին եւ այսքանը։ Okay. Ես մենք չեմ ավադում Ամերիկայում ես եւ ես եմ շնորհակալություն հայտնում Տիգին Էմային որ նա լավագույն պարողներին Մարիանա Մամյանի հետ ջոգեց եւ ասեց Ամերիկայի մեծանալու Ես Այո, անշուշտ։ Շնորհակալ եմ նաև Մարիանա Մամյանից։ Մենակ ես չէ բոլորս էլ ինձ թվում է։ Շնորհակալ եմ, որովհետև ամբողջովին նրա վրա էր մեր բարերի դնելը, մաքրելը։ Հոքսը։ Նա չարչարվեց մեզ համար եւ Վիկա Դեմիրճյանից նա նաև դրել է բարեր մաքրել այսպես ասած նա Մարիանա Սիրգեյևնայի աջ ձեռքն էր բրավո ցեզի փոլորիտ կմախտեմ փոլոր խումբին մեմը որ վալքիշը լավ ժամանակ ասված դա որ լեպլեցունը լա
hing shop di laf kefeneng or pat over asmat stavor khero pavov hasni kayastan sevi mai kharaka mev mai kharaka yev norit shot shoot of the sankt tezi los angeles shot of the love meds pavs of the thank you shot urachem vor hedese gaiskishe mevsi vor kidem vor pavti en tezi khanetsi hospevi so shnorgalutun guzem haitnen Noritz Baba Mehrabian, Shat Shat Mevsi, Mish Yerazes, Los Angeles, Si, Amenen, Love, Asank Ansna Vorachuna, Vor, Bazik Nebu, especially Ko Siv that the Vazes, Ko Chankat, Ko Ujit, Digin Emai, Tevin Hegabab Neva Hayastani, Hayasa Organizationi, Yepolo Mev Hai Kaoti, Guzem Vor, Asvatsta, Baakishev Desnavink, Hing Shabdi Lav Kefenink, Yev Machtink Asbastik Nevun, Amportsan Kasnin, Mev Hayastan. Shnargaluchun, thank you for watching Lights on LA. I'm Louise. Thank you.